Հարգելի ունկնդիրներ, Վեմ Ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ Ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Տաճատ Ավագ-քահանա Դավիդյանը եւ Արա Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցը Սուրբ Հովհան Օձնեցու, Հովհան Որոտնեցու եւ Գրիգոր Տաթևացու մասին է։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, յուրաքանչյուր տարի մեծ պահոց 4-րդ կիրակի նախընթաց շաբաթօրը հայ առաքելական եկեղեցին հիշատակում է Սուրբ Հովհան Երուսաղեմացուն, Հովհան Օձնեցուն, Հովհան Որոտնեցուն եւ Գրիգոր Տաթևացուն։ Այսօրվա մեր զրույցը վերջին 3-ի մասին է, որոնք հայ ազգի սուրբեր են եւ մեր ազգի մեծագույն դեմքերից են առասարակ։ Որքանով է այսօր մեր հասարակությունը տեղյակ իր այս 3 մեծերի մասին՝ Սուրբ Հովհան Օձնեցի, Հովհան Որոտնեցի, Գրիգոր Տաթևացի։ Մեր թղթակիցը պատահական ընտրանքով այս հարցն ուղղել է մարդկանց եւ ահա թե ինչ են նրանք պատասխանել։ Ճիշտն ասած ծանոթ եմ, բայց չեմ կարողանում հիշեմ։ Նու երևի վերջի տարբերակ Գրիգոր Տաթևացուց, կարամ, եթե չեմ սխալվում, ասեմ, որ ինքը պատմաբան է։ Տոն է, բայց սա անկեղծ ասած չգիտեմ թե ինչ է, ոնց է, երբ է կատարվում։ Մենք Գրիգոր Տաթևացի անունն էր հայտնի, բայց չեմ հիշում թե ինչ է արել։ Հայոց կաթողիկոսներ են եղել։ Ճիշտ ասած ոչ մի բան հայտնի չէ։ Առաջ երկուսին չգիտեմ, բայց գիտեմ, որ մեր հայոց պատմության ականավոր դեմքերից են, այդպես ասեմ, իսկ Գրիգոր Տաթևացին դե հենց անունից էլ երևում է Տաթև վանքից է։ Ճիշտ ասած չգիտեմ ոչ մի բան։ Գրիգոր Տաթևացին ունի նաև երկերի մշակումներ։ Երևի նրանք այդ բանում են կապված իրար հետ։ Ճարտարապետի նման բան չի, եկեղեցական։ Դե հին պատմությունից Հայաստանի, որպես հոգևորականներ ուրիշ։ Դեր էս Ինչպես երևաց մեր այս ռեպորտաժից, մարդիկ գրեթե անտեղյակ էին հայ ազգի այս 3 մեծ դեմքերի մասին։ Եվ թերևս միայն ճշգրիտն այն էր ասված կարծիքների մեջ, որ հոգևորականներ են եղել նրանք, եւ այնտեղ բազմաթիվ սխալներով լի էր ռեպորտաժն, այս պատասխանները, երբ որ ասում էին, թե ասենք պատմաբան է, օրինակ Տաթևացին կամ ինչ որ ճարտարապետների հետ էին ասոցացնում մարդիկ, նույնիսկ հարցվողներից մեկը ասաց, որ դրանք տոներ են, այսինքն մարդիկ չեն առասարակ, այլ տոներ, այդ աստիճանի անտեղյակություն էր։ Եվ ակնհայտ է, որ կարիք կա մեր ազգի եւ եկեղեցու այս մեծ դեմքերին ներկայացնելու մեր ժողովրդին։ Այո, ասեմ քեզի, ինձ չի զարմացներ, թե պիտի չգտնան ուղիղ, թե որոնք են հիմա, երբ որ իրենց պատասխանները գուդային, ես անդրադարձա, եթե ես Նյու Յորքի փողոցներին հարցնեմ մարդկանց, թե ով էր Դան Սկոտսը, կամ ով էր Ալբերտուս Մագնուս, կամ ով էր Աբելարդ, կամ ով էր Թովմաս Աքվինացին, դերևս բոլորն ալ 90%-ով պիտի չգտնան, թե ով են, դերևս Օձանելիքի անուն պիտի ասեն, կամ կոկտեյլի անուն, բայց պիտի չգտնան, թեպետև արևմտյան աշխարհի քրիստոնեական փիլիսոփայության եւ աստվածաբանության մեծագույն թեմքերն էին եւ պետք է ասեմ արևմտյան մշակույթի շատ կարեւոր անձնավորություններն են։ Պետք է ասեմ, որ այս մեր 3 հայրապետները եւ հայրապետ կրնանք նկատել նրանց, թեպետ նրանցից միայն մի հատը կաթողիկոս եղավ, որ էր Հովհաննես Օձնեցի, հայրապետն այն իմաստով, որ երամեծ վարդապետներ եղան, այսինքն իրենք մեր եկեղեցվով ամենեն հայտնի աստվածապաններ եղած են։ Եվ Գրիգոր Տաթևացին, օրինակի համար հայ եկեղեցվով Թովմաս Աքվինացին կրնանք անվանել, ինչպես որ Թովմաս Աքվինացին հռոմեական կաթոլիկ եկեղեցվով մեծագույն աստվածապաններ։ Եվ թերևս լավ է, որ մի րոպե անդրադառնանք, թե ինչ է աստվածապանություն, ոմանք գխրճին աստվածապանությունից, գսեն, թե աստվածապանները գնստեն և գվիճապանին, թե քանի հրեշտակ գրնան զետեղվել մի սեղի մվրա, բայց աստվածապանությունը էդ չէ։ Աստվածապանությունը ունի երկու նպատակ, նախ այն է, որ մարդս փանավոր էակ է, միտք ունի, և մարդ միշտ պետք է անդրադառնա իր կյանքին իմաստին վրա, իր հավատացածին իմաստին վրա։ Ուրեմն այս 3 անդրադարձեր են քրիստոնեական հավատքի իմաստին վրա եւ ադոր համար պետք է ասեմ 3-ն շատ կարեւոր գետ մնա գա այստեղ 3-ը հմուտ էին շատ խոր հմդություն ունեին աստվածաշունչ մատյանի մեջ թե հին գտագարանը եւ թե նոր գտագարանը երկրորդ այն է որ գիտեին եկեղեցու հայրերը եւ խոր հավատացյալ էին այսինքն իրենց կյանքին մեջ գտեսնենք իրենց հավատքի արմատները Եվ ուրեմն իրենք անդրադարձան թե ինչ է իմաստը քրիստոնեական հավատքին իրենց ապրած տարերին մեջ, իրենց ժամանակաշրջանին մեջ, ամեն ժամանակաշրջանը դարբեր է, եւ ուրեմն ամեն ժամանակաշրջանը դարբեր հարցում է ուղում, ուրեմն այս ձևով նաեւ աստվածաբանությունը չադակովություն մնե, այսինքն պաշտպանություն մնե քրիստոնեական հավատքին ընդեմ շեղումների, ընդեմ հերիդեգոսության, հերիդեգոսությունը բառն է, որ գուքա հունարենից, որ ասել է ընդրություն, այսինքն մարդիկ, որոնք գնդրեն հետևիլ իրենց մտածելակերպին եւ ոչ թե հետևիլ ավետարանի սկզբունքներին, ոչ թե երթալ ուղղակի աստվածաշունչի ագունքներին, այլ իրենց խելքից Խաղապարներ գունենան, հետո այստեղից, այնտեղից աստվածաշունչ մատյանի մեջ մի համար մգահանեն առանց նկատելու ամբողջ ասենք թե կոնտեքստը, թե որի մեջ գա այդ համարը։ Ասեմ, ինձ համար շատ հետաքրքրական է, որովհետև ես որոշակի օրեն մի քիչ աշխատել եմ Գրիգոր Տաթևացի վրա, այսինքն նրան թարգմանելով Խրապարից անգլերեն, որոշ բավական երկար հոդվածներ թարգմանել եմ Գրիգոր Տաթևացին մի քանի բաներ կան որ պետք է ասեմ Տաթևացին մասին դերեջ նախքան Գրիգոր Տաթևացին անդրադառնալը ես կառաջարկեի մենք այս 3 մեծ սուրբերի մասին սկսենք խոսել ըստ ժամանակագրական կարգի նրանց ապրած ժամանակի եւ քանի որ այդ շարքով առաջինը Հովհաննես Օձնեցի իմաստասեր հայրապետն է ուրեմն սկսենք նրանից ով էր Հովհան Օձնեցին Հովհաննես Օձնեցին 8-րդ տարու մեջ հայրապետ մնա եւ Գատրուգոս եղավ Գատրուգոս ամենայն հայոց ինքը ծնած էր թերևս 7-րդ տարու վերջավորություն եւ մահացավ 8-րդ տարու առաջին քառորդին մեջ 728 թվականին այո եւ ինքը 80 քյուղից է պետք է շեմ շատ քյուղեցիկ քյուղ մնա եւ իր եկեղեցին այնտեղն է եւ Ուրեմն այդ քյուղից շատ հետաքրքրական այս 3 հայրապետները արդեն քյուղացու զավակներ էին, սակայն աշխարհահռչակ դարձան, գսեմ աշխարհահռչակ, որտեղ Հովհաննես Օձնեցին ոչ միայն եղավ Գատրուգոս, այլ նաև ինքը մի քանի անգամ ճամփորդեց դեպի Դամասկոս, այն Ադեն Հայաստանը արաբների իշխանության ներքև էր, որոնց խալիֆատը այն Ադենը Դամասկոսի մեջն էր Եվ մի քանի անգամ պետք էր երթալ Դամասկոս պետական գործերով, որ նաև կապ ուներ եկեղեցու հետ, եկեղեցիները ազատելու հարգերից, տանջանքներից, հալածանքներից, մի գեղեցիկ պատմություն մը կա Հովհաննես Օձնեցի մասին, որ երբ որ գնաց Էմիրային արջևը, Փարավոր դեսիլք ուներ, լավ գեղեցիկ հագուստներ էր հագած, մորուսին մեջ այսպես մի քիչ ոսկի փոշիալ կար, այսինքն շատ պատկարելի անձնավորություն մներ եւ Էմիրան զարմացավ, ասավ Ձեր Հիսուսը աղքատ էր, դու ինչպես այսպես ես երևում, ասենք փարավոր դեսկով եւ այլն։ Եվ պատմությունը գասի թե Հովհաննես Օձնեցին իր արդակին սկեսները հանեց Եվ ցույց տվա, որ ներքևը ինքը կհակներ քուրց։ Այսինքն ճգնավորի խիստ խարազան։ Եվ այսինքն ինքը իսկապես սուրբ մարդ էր եւ ասավ այս արդակինը կհակնենք, որբեսի ժողովուրդը չի մոռանա, որ թեպետև մենք այսօր ենթարկված ենք, խոնարհված ենք, բայց մենք ունենք հույս ապագային մասին, որ ամեն բան լավ պիտի լինի Եվ ասիկա բարձրապես ժողովրդին հավատքը զորացնելու համար է, բայց ես իմ անձնական կյանքիս մեջ ուրեմն այսպես են ապրում եւ անեկա գիհիշեցնե Հիսուսի խոսքը, որ գսե թե երբ որ ողորմությունը կանեք, մարդկանց արժեւը միաներ, Աչ ցերկը չի գիտնա, ցաղ ցերկը ինչ է անում, կամ երբ որ աղոթես քնակո սենյակիդ մեջը աղոթե, կամ երբ որ բաս բահես, քո գլուխդ օձանես, քո թեմքդ լվաս, որտեվ քո հայրդ գիտե թե ինչ կա քո սրդիդ մեջը, եւ իրապես Օձնեցին իր վերջին դարին ճգնավորական կյանքով ապրեցավ։ Օձնեցին ոչ միայն այսպես իմաստուն գատրոյգոս մներ, հատկապես շրջանի մը, որ շատ տաժան էր հայության համար, մուսուլման արաբները երգիրը կրաված էին, հալածանքներ կային, ենադենը և ինքը գրծավ հայ եկեղեցին ազատել այդ հարգային տանջանքներից, այդ հալածանքներից։ Իսկ ընդհանուր հայ ժողովրդի համար ինչպիսի ծառայություն է մատուցել Հովհան Օձնեցի հայրապետը։ Հիմա ասեմ, որ Հովհաննես Օձնեցին նաև ուսումնասեր անցմն էր և ինքը այն ժամանակ չափազանց հետամուտ էր, որ ժողովուրդը ունենա մի օրենք, մի սահմանադրություն, մի եկեղեցական տեսակետով, և գրնանք զինք նկատել մեր եկեղեցվո կանոնների հայրը։ Ինչ կանոններ նկատի ունեք դուք։ Եկեղեցու կանոններ։ Հիմա եկեղեցին ունի որոշ օրենքները, որոնք պետք է հետևենք մեր հավատքի կյանքին մեջը, և ուրեմն շատ մը ծիսական գործողություններ, ծիսական արարողությունները Իրանից կուքան։ Նաև կտեսնենք, որ իր կանոններին մեջը լայնամտություն մը կա, որ երբեմն կբաքսի այսօր հավատացյալների մեջ, որոնք Հիսուսից ավելի խիստ են, կամ ինչպես կսեն, ավելի բաբական, քան թե բաբը։ Օրինակ, Օձնեցին մի կանոնների մեջը գրած էր, թե մեծ բակի ադենը, թե գիրակի օրերը, բակ բահելը կամավոր է, քանի որ գիրակի օրը Դիրոջ հարության օրն է, և ինքը թողուցանի կա ժողովրդի խջին, նրանք որոնք ուզեն բակ բահել գիրակի օրը ազատեն, նրանք որոնք չեն ուզեր ազատ է, դարձյալ հիշեցնելով Պողոս Առաքյալի խոսքը, թե եթե ուդեմ իբարս Աստծո, եթե կբահեմ, այսինքն բակ եմ բահում, եթե չուդեմ, դարձյալ իբարս Աստծո։ Ուրեմն ընդհանրապես կտեսնենք Հովհաննես Օձնեցիին մեջը մի այսպես իրապես օրինագելի մի դիպարմը, որ խոր գիտություն ուներ քրիստոնեական ակունքներին, ինչպես էսի Սուրբ Գիրքին, նաև խորապես գիտեր արդաքին գիտությունը, այսինքն ինքը միայն իր գլուխը աստվածաբանական և սուրբգրական հարցերի մեջ չէր, այլ դեղյակ էր աշխարհի գիտությունով, և պետք է ասեմ, որ Օձնեցին իրապես օրինակ մնե բոլոր մեր եկեղեցու առաջնորդների համար։ Դե այս Հովհաննես Օձնեցի հայրապետը 720 թվականին հրավիրել է Դվինի ազգային եկեղեցական ժողովը և 726 թվականին Մանազկերտի ժողովը։ Խնդրեմ ակիրճ կերպով ներկայացրեք, որն է դրանց էությունը այդ ժողովների, այսինքն պաստորեն դրանով ինչպիսի վաստակ ունի Օձնեցի եկեղեցու մեջ։ Ասեմ, որ ինչպես արդեն ակնարկեցի այդ կանոններից մեկը, Օձնեցին օրովը թերևս հայ եկեղեցին այսպես ներքին շեղումներ ուներ, ներքին շեղումներ, որ գսեմ, ոչ թե թավանական, թեպետ թավանական ալգար։ Օձնեցի օրովը Բավլիկյան շարժումը բավական հարաճացած էր։ Բավլիկյան շարժումը մի հերետիկոսություն մներ, որ չափազանց շատ աստված էր զրատաշտական երկվության, այսինքն որ չար և փարին իրարու հակառակ են, չար աստված կա, փարի աստված կա, և նաև թե Բավլիկյանների կով իրենք ամեն նյութական արդահայտությանց հակառակ էին, և դրա համար Բավլիկյանները խաչին չէին հավատալ, խորհուրդներին չէին հավատալ, ինչ որ նյութական էր, նյութականը վատ էր, և իրենք ավելի շեշտը գտնեին ըստ իրենց հոգևորի վրա, և ուրեմն իրենց մեջը չամուսնանալը լրիվ սրբություն էր, մինչդեռ ամուսնանալը դգարություն մներ, և այսպես Բավլիկյանները Հայաստանի մեջ թերևս ունենալով մուսուլմանական աստեցություն իրենց վրա, սկսավ տարածվել, և Հովհաննես Օձնեցին իր օրովը պայքարեցավ նրանց դեմ, և պետք է ասեմ, իր օրովը Բավլիկյանները գրեթե վերջացան Հայաստանի մեջ։ Իսկ կանոնները, որսի, ասիկա բարձրապես հայ եկեղեցին մի ադեսակ օրենքի ենթակա դինի եւ ոչ թե մեկ շրջանից ուրիշ շրջանը ուրիշ հագասական սովորություններ դինին եւ պետք է ասեմ իր կանոնները ինչպես քիչ առաջ ասի շատ լայնամիջ շատ հասկացող կանոններ են եւ իրականում մենք այսօր հայ եկեղեցու մեջ պետք ունենք բարեփոխված կանոններ մեր եկեղեցին։ Դե Հովհան Օձնեցի հայրապետը աստորեն այն անձն էր, որը ամբողջացրեց հայ եկեղեցու դավանաբանական սկզբունքները, այդ թվում նաեւ քրիստոսաբանական համակարգը։ Խնդրեմ հակիրճ կերպով ներկայացրեք այդ հանգամանքը։ Մինչև Օձնեցի օրով գար աստվածաբանական վիճաբանություն հանդեպ քաղկետոնի ժողովը։ Եվ մենք ունենք որոշ դարմ մեր եկեղեցին մեջ որոնք կողմնակից էին քաղկետոնի ժողովին։ Օրինակ համար Ավանին մեջ մի բասիլիկա մգա որ հագաթոր էր 7-րդ դարում մեջ հագաթոր էր գալկետոնյան հայերի գոմից կաթողիկոսությունը ստեղծվեցավ այնտեղ։ Բայց Օձնեցի օրով վերջնականապես վճռապես հայ եկեղեցին իր երեսը դրավ քաղկետոնի ժողովին թեմա։ Ոչ միայն թավանական օրեն, նաև շատեր գմորնան, որ քաղկետոնի ժողովին հետ գար Լևոնի դոմարը, որ թավանապանական մի քրություն մներ Լևոն Բաբի գոմից, բայց նաև եկեղեցավարչական մի հայտարարություն մնե, որ Հռոմի Բաբը եկեղեցու գլուխն է։ Եվ ուրեմն իր օրով իր քրություններով ինքը բավական քրություններ ունի, այլևս հայ եկեղեցին համախմբվեցավ մերժելով քաղկետոնի ժողովի որոշումները։ Այսինքն ինչ են այդ որոշումները եւ ասիկա անշուշտ աստվածաբանական օրենքերևս մի քիչ դժվար է հասկանալու, սակայն հայ եկեղեցին մի կարևոր ճշմարտություն մշտեց։ Այն է, որ Քրիստոսի մարդկությունը Եվ աստվածությունը միացած են իր անձին մեջը որպես մի բնություն, թեպետ Քրիստոս թե աստված էր եւ թե մարդ էր եւ իր աստվածությունը եւ մարդկությունը անշփոթ եւ անխառն միություն մգա այնտեղ մենք շեշտը գտնենք այդ միության վրա։ Այսինքն Հիսուս առավոտյան ժամը 8-ին աստված չէր Եվ ժամը 10-ին մարդ չեր, այսինքն միշտ աստված էր, միշտ մարդ էր մեկ բնության մեջ։ Տեր Հովհաննես Օձնեցի իմաստասեր հայրապետի մասին իհարկե նույնիսկ մեկ հաղորդում բավական չէ բավարար կերպով ներկայացնելու այս մեծ իմաստունին, սակայն եկեք անդրադառնանք մեր հաջորդ մեծ սուրբին Հովհան Որոտնեցուն, Կախիկ վարդապետին։ Խնդրեմ մի քանի խոսքով նրա կյանքի եւ գործի մասին։ Հովհան Որոտնեցին մի 600 տարի հետո ապրեցավ Հայաստանում։ Ծնված 1315 թվականին Սյունիքում եւ աղջանված 1386 թվականին։ Եվ իր աշխատավայրը եղած է Որոդան վանքը, որ մինչեւ այսօր գա Սիսիանի մոտ, շատ գեղեցիկ մի վանք մնե մի բարձունքի վրա։ Եվ ինքը աշխատակից էր Գրիգոր Տաթևացին հետ, ժամանակակից են։ Եվ նրա ուսուցիչը։ Այո։ Եվ այն ադեն Հայաստանում մեծ վտանգ կար։ Վտանգը այս անգամ կաթոլիկ արևմտյան միսիոնարներ Հայաստան եկած էին, այն մտքով, թե հայերը դարձիպեն եւ հպատակացնեն Հռոմի Բաբին։ Այդ մարդիկ ավելացնենք, որ կոչվում էին ունիթորներ։ Անիկա մի խումբ, սրանք դոմինիկաններ, շատ հետաքրքրական են այդ unitores frates կսեն, այսինքն միացած եղբայրները։ Եվ հետաքրքրությունը սա է, որ նրանք այնչափ կաթոլիկացած էին, որ լատին բատարակը կանեին հայերենի թարգմանությամբ։ Եվ որոշ շրջանում բավական զորավոր շարժումներ Բայց հետո մինչև 15-16-րդ դարը կամ մի քիչ ավելի դևեցին եւ հետո նրանց հետքը չմնաց։ Հասկանալի է Տեր ունիթորների դեմ պայքարը, անդրադառնանք ուրեմն Հովհան Որոտնեցու գործունեության մյուս ասպեկտին։ 1373 թվականին նա հիմնել է Տաթևի նշանավոր համալսարանը։ Խնդրեմ այս մասին։ Շատ հետաքրքրական է, որ Լեռնային Սյունիքի մեջ մենք ունենք մի քանի հատ ուսումնական փուհեր, համալսարաններ, ամենն առաջինը Կլածորը, որ Վայոց ծորի մոտն է, Եղեգնաց ծորի մոտն է, եւ անգից հետո ունեցանք Դատևի համալսարանը։ Համալսարանները, գիտեք, Իդեպ ասենք, որ Գլաձորի համալսարանի այդ առաջին ռեկտորը Եսայի Նչեցին էր, որի աշակերտն էր հենց Հովհան Որոտնեցին եւ Գրիգոր Տաթևացին Որոտնեցին աշակերտն, ասենք ակադեմիկական հաջորդություն մը կա այնտեղ։ Եվ գիտեք միջնատարուն մեջ համալսարանները սկսածին Արևմտյան Եվրոպայի մեջ։ Եվ եթե մենք նայենք այս շրջաններին բավական ահավոր շրջանն էր Հայաստանի համար 14-րդ տարուն մեջ գային որոշ վայրի ցեղախումբեր որոնք Հայաստանի վրա դիրացած էին սակայն հայերը ոչ միայն գրցան իրենց ինքնությունը բահել այլ նաև ամենն դժվարին եւ թաժան պայմանների մեջ գրցան այսպես մի ուսումնական վերածնունդ ստեղծել Հայաստանի լեռնաշխարհի մեջ Դատևի վանքը, որ եթե մեկը չէի կացած դեր ուխտին, պետք է երտա եւ իրապես պիտի հիանա, թե ինչ է տեսնում այնտեղ։ Այնտեղ լեռների վրա այսպես մի գեղեցիկ վանական համալիրը, մի մեծ եկեղեցիմը եւ գսվի, որ Դատևի մեջ 300-ից ավելի աշակերտներ կային եւ այնտեղ այս աշակերտները կսովորեին լեզուներ, օրինակ համար երբ որ Գրիգոր Տաթևացին գկարտանք շատ հստակ է որ Գրիգոր Տաթևացին հմուտ էր լատիներենի եւ հունարենի մեջ եւ ինքը գարտացեր էր այսպես արևմտյան աշխարհի բոլոր մեծ հեղինակները, ասիկա շատ հստակ է եւ ես կզարմանամ այդ իրականության վրա թե ինչպես այս մարտիկը Հայաստանի լեռների վրա ուր որ գիտեք օտանավ չունեին ավտոմեքենա չունեին, բայց ինչպես իրենք դեղյակ էին, թե ինչ կպատահեր մտավոր աշխարհի մեջ։ Ոչ միայն այն, այսինքն Գրիգոր Տաթևացին, այլ նաև ուխտի կացեր էր Դատևից Երուսաղեմ, ասած ինձ համար զարմանալի բան է, դարձյալ մի մոռանար, որ այն ադենները, որ իրենք գաբրեին, Եգիպտոսի մամելուկները, որոնք թուրք էին, հառաչախաղացքի մեջն էին։ Եվ սարսափելի հագակ քրիստոնյաներ էին եւ այսպես Դատևի վանքը եղավ մի լուսավոր գետրոնը հատկապես մեր եկեղեցու թավանությանը պաշտպանելու համար մեր եկեղեցու իրավունքները պաշտպանելու ընդեմ հռոմեական կաթոլիկ ոտնձգությունները թե Որոտնեցին եւ թե Տաթևացին այս գործով են զբաղվում դեր այդ Հովհան Որոտնեցին 14-րդ դարի սուրբ է իսկ Սուրբ Գրիգոր Տաթևացին իր գործունեությունը սկսել է 14-րդ դարում եւ շարունակել 15-րդ դարում եւ նա աստվածաբան էր մանկավարժ փիլիսոփա ուսուցչապետ վարդապետ բնագետ մանրանկարիչ շարականագետ Եվ բազմաթիվ այլ մասնագիտությունների եւս տիրապետում էր եւ Հովհան Որոտնեցու մահից հետո նա է որ գլխավորել է Տաթևի հրշակավոր համալսարանը։ Խնդրեմ ներկայացրեք Տաթևացուն որպես մեր դավանաբանական մտքի թերևս ամենավառ ներկայացուցիչը։ Եթե ովևէ մեկը գարտա քիրք հարցմանց կամ ոսկե փորիկը կամ ամառնային կամ ցեմերային քարոզակիրկերը պիտի տեսնե իրապես հմուտ եւ փեղուն միտքը Տաթևացին ուղագի դեղյակ էր բոլոր աստվածաբանական շարժումներին որ տեղի կունենար եւ ինչպես ասիր իր կյանքը շարունակվեցավ մինչեւ 15-րդ դարում մեջը հիմա նորեն գիտեք միշտ արդակին աշխարհին պետք է նային 15-րդ դարում սկիզբը Հայոց մեծակույն բադոհասը պատահեցավ։ Այո 1915-ի ցեղասպանությունից ավելի ահավոր։ Այն Լենգ Թիմուրի արշավանքները։ Այսինքն մինչ Դատևացին իր կործը կանի Լենգ Թիմուրը ամբողջ Հայաստանի դարածքը գավրե։ Եվ ասալ դարձյալ ինձ մտածել գուտա որ միշտ Հոգ չէ թե աշխարհը ինչ կփերե մեզի, երբեմն այդպեսի չարտ կլա, երբեմն հալածանք կլա, երբեմն բադոհաս, աղետ, բայց նորեն երևակայ այս Սուրբը ինքը զենքը նվիրեց հայ եկեղեցվո վարտաբեդության, պաշտպանության, մեկնության, որ ինչ էսել է, որ հույս ուներ աբակային մասին։ Այսինքն վերջի վերջո Դատևացին գաշխատեր եկեղեցվո զորացման համար եւ ինքը գահավատար, որ այդ եկեղեցին զորավոր պիտի մնար եւ մնաց հենց իր չանկերով։ Եվ ասեմ, որ Դատևացի իր այդ քիրքերի մեջ ինձ համար շատ հետաքրքրական է, որովհետեւ ինքը հետևեցավ Թովմաս Աքվինացիին քրելու ցևին։ Գտեսնենք, թե ինչպես հարց ու պատասխաններով իր քիրք հարցմանցը շատ նման է Թովմաս Աքվինացին սումատեոլոգիկային եւ մասամբ մնալ անոր պատասխանը, այսինքն ինչպես կնմաներ հարց մը գտրվեր եւ հետո հարցին պատասխանը մի քանի գետերով ընդհանրապես 10 գետ գտներ այսպես եւ շատ հետաքրքրական է դեղ-դեղ գրնաս առնել Աքվինացին եւ փախտադել Դատևացին քրածներին եւ գտեսնես թե Դատևացին անպայման իր արժևը ուներ Աքվինացին լատին տեքստը, երբ որ ինքը գկրեր հայերեն որպես պատասխան անոր։ Ուրիշ բանալ ասեմ Դատևացին մասին, թեպետ խոր աստվածապանություն մնե եւ ոմանք երբեմն աստվածապանությունից կխրճին, սակայն շատ բարձ գրապար մնե։ Շատ հետաքրքրական էր, որովհետև ես փորձ ունեցա թարգմանելու սրա եւ հեշտությամբ գրնայի հետևիլ Դատևացին։ Դեր այս թերևս մենք դարձել առիթներ կունենանք այս մեր ազգի եւ եկեղեցու երեք այս մեծ սուրբերի, մեծ դեմքերի, մեծ երախտավորների մասին խոսելու, սակայն առաջիկա Կիրակի օրը մեր եկեղեցին կոչում է տնտեսի Կիրակի։ Խնդրեմ եւս 1-2 նախադասությամբ հիշեցում որպես մեր ունկնդիրներին ասայիք այդ մասին։ Հիմա տնտեսին Կիրակին հասկանալու համար պետք է հասկանանք, թե ինչ պատահեցավ մյուս նախորդող Կիրակիներին, որտեղ եկեղեցուն դարին այսպես ամեն օր ինքն իրեն անգախ ինքնավար օր մջալ կապված է, այսինքն ոսկի օղակ մկախոստեր։ Առաջին Կիրակին Փարիգենտաններ, Փուն Փարիգենտան, որով մենք կդոնենք ստեղծագործության բնության բարիկը, Աստվածը ստեղծեց այն բարիկ մեր վայելքին համար։ Երկրորդ Կիրակին, սակայն մեր մեղքին պատճառով գարդակսվենք, արդակսման Կիրակին, այսինքն եթե մի բարդեսից գարդակսվենք, այդ բարությունից գարդակսվենք, բաժանվենք Աստծուց։ Երրորդ Կիրակին, անարագի Կիրակին, շեշտը կտրվի մեր ապաշխարության վրա եւ ինչպես կրնանք հաշտվել, այսինքն ապաշխարելով եւ վերաթարնալով։ Ուրեմն այդ վերաթարցին ընթացքին ցագայն ինչ կորձնական միջոցներ կան։ Եվ ուրեմն դնդեսի Կիրակի գուկա։ Գիտեք, մարդիկ մեր դերը գսե չեն գնար ծարայել Աստուծո եւ մամոնային։ Այսինքն չեն գնար ծարայել Աստուծո եւ նյութին, կումարին, թրամին։ Կամ մեկը պիտի սիրեն եւ մյուսը ադեն, երկու դերանց չեն կնար ծարայել։ Եվ ուրեմն այս Կիրակի օրվա արագը հենց անոր մասին է։ Դնդես պարը հետաքրքրական է։ Դնդես պար ուղագի թարգմանությունն է հունարեն օյկումենոս պարին, որից կուքա էկոնոմիկ պարը, որ ուղագիորեն դնդես դուն դեսնողը, այսինքն ան որ դունին պետքերին գնայի։ Հոստեղ գտեսնենք, որ անարդար դնդես մգա, որ իր դիրոջը գխապե, բայց կպրնվի եւ հետո խելք կունենա զոհվելու իր, ասենք թե կոմիսիոնը, այն կաշառքը, որ ինքը արած է, զոհվելու անիգա, որբեսի լրիվ չի աղկադանա, այսինքն խելքը կործած է տրամականին մեջը։ Եվ ասեմ քեզի պետք է գարտաս ամբողջ խուգասու ավետարանի 16 գլուխը, որտեղ այդ ամբողջ գլուխն է, որ կգարտացվի այս Կիրակի օրը։ Միայն տնտեսին պատմությունը չէ, այլ նաև գա օնագա աղքատ Խազարոսին եւ հարուստին արագը, թե հարուստը իր գումարները չօգտագործեց աղքատներին համար։ Եվ նաև եթե գարտանք ամփոփի 16-րդ գլուխը այն է, որ մենք պիտի օգտագործենք գումարը, թրամը փարիկ ընելու համար։ Գիտեք, ամենն դժվար բանն է։ Մարդիկ գրնան աղոթել, գրնան բասնել, բայց մեմը հարցնես իրենց, թե ողորմություն են, է չեմ գնարնել եւ գումարից չեն ուզեր ծերպազատվել։ Ինչու՞ համար, որովհետեւ գումարը, թրամը կբաշտեն ավելի քան Աստված, որովհետեւ չեն սիրեր իրենց եղբայրը, իրենց անձին պես, այլ իրենց անձը առաջ կտնեն։ Ուրեմն այս գիրակին մեր դերը մեզի խրատ գուտա, որ մենք մեր կտասրդությամբ հայտնի պիտի ենք մեր նյութական նվերներով։ Շնորհակալություն Տեր, այս թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը Հովհան Օձնեցու, Հովհան Որոտնեցու և Գրիգոր Տաթևացու մասին։ Օրհնեցեք Տեր այս։ Աստվածօրհնենք։ Հարգելի քույրերս, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն, հոգևոր զրույցներ հաղորդաշարից։